ինստրումենտ-շատերը տեսել եք, չէ՞, որ էլի էս Ռոզիսկում եմ, Վիտեբսկում, բան Վիտեբսկում ես երբեք չեմ եղել, դարսի պես, բևեռիկներ։ Այսօրվա ակցիան շատերի մասկիկը պատրեց, ինձ ասեմ, դիմակները պատրեց, ուղղակի։ Արամոտության են, բան են, սենց են, ենց են, արա, եվ ես էլ գիտեմ, այդ ժողորդը չգիտի, դու կարող խապեք շատ մարդկանց։ Ուրեմն, Ժորջյան, Ժիրայր Ոսկանյանի մասին եմ ուզում խոսամ, ենտղեն, որ են Միկը Բադալյանը գամադրիլ է, որ հարցակվել էր վրեն, իրան ընկերությունով։ Ժիրայր Ոսկանյանը կանչում է ոստիկանություն, ոստիկանները գալիս են, դեղ կապիտան էր ոնց էր ագոները տեսա, արա, այ կակաչ, դու այս շրջապատ ես ենգ է, ինչ ես ենգ է, տենց ես վերաբերվե մարդում, հերախոս ես ձերից պրթ է, դու տրա տակիս դուս է կողես, անունըք ոստիկան ես դրե, հիմա կարաս տրա տակիս դուս գաս ինչ արիր։ Ուրեմ ձեզ թե պատմություն պատմեմ, Ժողովրդյան, Երևանում ուրսախչի կար, հոգեկան հիվանդ էր, փողոցներում աներ գալի, բան շատ վատ վիճակում էր, փողոցում ընգած, փողոցում քնող, մեր մոտ էլ բորեններ մի քանի հատ կային, տանում էին, գրուպավոյ բռնաբարել են այս աղջիկը, ման հետո բացվավ էտ ամեն ինչ էի մացան, մի ամի տեսնում եմ, իրան Արտակ Ուկասյանի հետ էի եսել, ու ոստիկանություն կանչեցի, պարետային ծառայություն, դե ես էլ չգիտեմ, ինչ անես, ինչով օգնես, հիմա պետք է պետություն է զբաղվի, այդ աղջիկն էլ դուս եկա, որ Ուզբեկստանից է, Կոկանդայից է, բայց ազգությամբ ռուս է, բան, եվ այլ է, կանչում են պարետային ծառայություն են գալիս է, ես էլ քանի որ չգիտեմ, ինչ են ես դեպքերվանում, զանգում եմ, մոտիկ մարդկա փոխնախարարը, այս պարետներին տալիս եմ հեռախոսը, ասում ներողություն ձեր հետ ուզում է փոխնախարար խոսա, պարետը ասում է ներողություն, մենք իրանք չունենք, ձեր հեռախոսին ձեր տանք, վերցնենք մեր ձեռքը։ Հա, գրոմքի զվուկ եմ դնում, երկու բառ խոսացին, չիստը խորհուրդ էր, փոխնախարը սիվոլիշ ասում էր, ուր տանեն, ինչ անեն և այլ և այլ, քեփս բերեց այդ տղեքը, որ տենց օրենքով մենք իրանք չունենք, ձեր հեռախոսին կպնենք և այլ և այլ, հիմա էլ եմ այդ ոստիկանին ասում, որը Ժիրայր Ոսկանյանին է կպե, այդ գամադրիլ, շրջապատ ես ենք է, սենց օրենք ես խախտում, ես բան ես անում, քեզ ում տեղն էր դրի արա, հարցս կրկնում եմ, տրատակիս դուս է կողես դու։ Լավ, պրոստե ես աստուն եմ աղոթում, մի օր ես լինեմ ընդեղ, տենց բան լինել, ես նստացել նեին դեղ։ Միկը Բադալյանի նման գամադրիլը գալիսա Երևանում, կարում է ֆրֆրա, ստե խաղացեին եմ հարստալի, ինչ է ենքը Երևանում, ինչ իրանք ունի, ինքը Երևանում լինի, ու իրան նմաները, Միկը Բադալյանի նման հարցը, որ տալիս եմ, իրանը տալիս եմ, լայն հասկանանք, հա, իրան նմանները Հայաստանում ոնց են կարողանում քայլել, լինել, ապրել, մտնում ա, գրում ա, կարտացել եք ստատուսը Միկա Բադալյանի, 12,000 վագներըվցի անկյունի հետևը քեզ են սպասում Փաշինյան, իա, լուրջ արա, բևերի մասին էլ ասեցի, միացասները, այսօր ենքանի դիմակները պատրվեց, ենքանի դիմակները, ենցախ խաղացողները, ենցախ կիսատ պրատ բաները և այլ և այլը, դոն պիպոն տերտերի հետ, տոյս տերտերը, օրենքով գողի հետ, բան հետ, օրենքով գողի մարկանց հետ, գալիս է Երևան, ծույցեր անի, բան փոխի, հարա հերիքա պղծեք, ազգս, երկիրս, ամեն ինչը պղծում եք, եկեղեցին էլ պղծեցիք, դոն պիպոն տերտերը ու դոն պիպոն իրար հետ, հերիքա, այս ժողորդը, ախար, միամի սրանք ենքան պրիմիցիվ են, այդ փողը հաստանում են,
Ռուսաստանից, Ռուսաստանին ցույց են տալի, որ մենք տեսեք, հա, աշխատում ենք, տեսեք, մենք անում ենք ինչը պետքա, ոնց դուք ասել եք, ոնց դուք հրամայել եք եւ այլը, բայց էլի իրանք շատ լավ գինեն, որ այնտեղ շանս չկա, թղթի վրա որ գոնե ուղարկեն, նկարները ուղարկեն, տեսեք, մենք անում ենք եւ այլը, բայց ոնց որ ձեր տերերն են Ռուսաստանում նստած, տուպոյ անասուն, տենց էլ դուք, տուպոյ անասուն, դուք իմ ազգին դրել եք էշի տեղ, իմ ազգի համար սաղ ազգերը երեխա են, իմ ազգը այնքան խելք ունի, այնքան ա տեսել դարերով, հազար տարիներով, դուք ես ազգին ուզում եք էշի տեղ դնեք, օրենքով գողը տերտերի հետ գալիս ա, Կարաբան փոխի, վլայց փոխի, կլոուններ, ծիծաղալու կլոուններ, դուք չէիք մեր տերտերիկներ Իսրայելում, ես վերջերս մի քանի ամսով բան եմ ասում, Իսրայելում ծախեցիք հայկական, այն ինչը հայկական եկեղեցուներ պատկանում հողերը, որ գան ընդեղ հույրանոց սարքեն, ձեզ մի հատ բան ասեմ, ժողովուրդ ջան, ուրեմն ես մի անգամ իմ կարծիքով ինչքան հիշում եմ ասել եմ, աշխարհի երկրորդ տեղը իր պրոցենտով, տոկոսով վիգտնի բիզնեսը, դա գերայինը վաճառելն է, 1200%, որ դուք հասկանաք, ասենք, հա, ես բիզնեսմեն եմ, հա, ես գիտեմ, ուրեմն ներդրած այդ գումարից տարեկան է 20-ից 30%, դա նորմալ բիզնես է, դուք եթե ես դրել եմ, ասենք թե 1,000,000 եվրո, պետքա տարեկան ստանամ 200-ից 300,000, իմ դախոտը պետքա լինի, դա լավ է, 20-ից 30%, ստանում են գերայինից 1200%, դա երկրորդ տեղն է, վգտնեց բիզնեսը, առաջ տեղը գիտեք որն է, մոմ վաճառելը եկեղեցում, 1600%, 1600%, այդ մենակ մոմի մասին եմ ասում, էլ չեմ ասում, կնունքա ծնունդա, որ տերտերը գործից կպավ մեկը մեռավ, եվ այլ, ու իրանք պահանջում են, որ իրանք հանգարց հարկեր չտան, բայց դուք ինչից եք լավ, գաչքսողից, տաքսիստից, մատուցողից եւ այլը, ինչով եք լավ իրանցից, ինչի նրանք վարկը տալիս են, դուք չէ, ավետարանի մեջ գրած ա, չէ, կեսերու կեսերևը, դուք պետությանը դու պետքա տաս, ատամներով բռնում եք, այդ չեք ուզում տակ, բայց պոլիտիկայի մեջ դուք խառնում եք, այն դեպքում ասում եք, չէ, եկեղեցին բանը, պետությունը եկեղեցու հետ գործ ունի եւ այլը, բայց պոլիտիկան հենց նման դուք խառնում եք, եկեղեցին ստեղ արդեն գործ ունի, տերտերիկները օրենքով գողերի հետ գալիս են Երևան ցույց անելու, պղծեցիք, ես էլ պղծեցիք, ես հավատում եմ, որ իմ Սուրբ եկեղեցին կմաքրվի, ու ես հավատում եմ, որ Վազգեն առաջին նման կաթողիկոս մենք էլի ունենալու ենք, լավ, բոլոր դեպքերում այսօր մենք տեսանք են կողոնադան ինչ է կատարում հրապարակում, իրանց ցույցերը են, ում են հավաքել, ես շատ լավ գիտեմ, ում աշխատողներն են վախացնելով հավաքել են, բերել են փողոց, են Play City-ա բանը, այդ բաները, ընդե Քոչարյանի աշխատողներն են, ընդե Դոդի Գագոյի աշխատողներն են եւ այլը, վախացնելով բերել հրապարակ, որ գործից կանենք, աշխատավորձը չենք տա, էսի սենց կնի, էսի սենց կնի եւ այլ եւ այլ, ես հո գիտեմ, լիքը մարդկա կարողա չի մանա, ես հո գիտեմ, այդ չէ կարա, արա, ստրուկեր, ռուսի ստրուկեր, ձեզ ուրի բարի ես չունեմ ասելու, նիգադյայ, լավ ժողովուրդ ջան, ես ամեն ինչ ես էլ կանցնի, են Սոլոմոնի պատմությունը հիշում եք, չէ, որ մատանու վրա գրած էր Սիոպրայդիոտ, որ հանումա, են քանաչ գայնացած էլում, այդ մատանին հանումա, մենչը գրած է իհետը տորժը, Սիոպրայդիոտ իհետը տորժը, ես էլ կանցնի, ես ներեղություն ես էր կոշտ եմ խոսում, բայց ես ժեխերը իրանք շանս չունեն, ոչ մի շանս, ես էլ կանցնի, իմ ազգային քանա տեսել, ձեզ էլ կտենա կմորանա, կանցնի, խոսանք ուրիշ թեմայից, ժողովուրդ ջան, ուրեմն երկու բառ ուզում եմ խոսեմ ռազմաարդյունաբերությունից,
սենց աշխատանք ես չի տեսել մինչև հիմա, ոնց աշխատում հիմա մեր ռազմաարդյունաբերության կոմիտեն պետական, զենք որ առնում են Հայաստանում, ֆինանսավորում են ռազմաարդյունաբերությունը, եւ այլ, ես դեն չի տեսել, ես ուղղակի գլխարկներ կհանեի շնորհակալություն ասելով Մխիթար Հարապետյանին, նախարարին, մոլոդեց, պրոստո մոլոդեց, այնտեղ շատ մարդիկ կան, Արտյոմ Մեհրաբյան ոմանն էլ ես մեծ հաճույքով կտամ, որ այնտեղ ինքը շատ բանը որոշում, բլիստյաշի, մոլոդեցի, պրիչոմ ես շնորհակալություն ես ասում եմ մեր ֆիրմայի անունից, չէ, ասում եմ իմ Հայազգի անունից, մեր ֆիրմային հլը ոչ մի բան չի եկել, բայց ես տեսնում եմ ոնց է սկսել զենքը մտնել Հայաստան, գիտեմ, չեմ կարա մանրամասներ ասել, ես տեսնում եմ ոնց է ֆինանսավորվում Հայաստանի ռազմաարդյունաբերությունը, բրավո, շնորհակալություն, Գևոր ջան, ես ամեն ինչ եմ, ես խանգարելու են, մեզ բան են անելու, ախր չեն ուզում, այդ ռուսի ստրուկերը չեն ուզում, որ մենք զարգանանք, մենք բան լինենք, բայց չնայած ամեն ինչի, չնայած լիքը սխալների, չնայած ամեն ինչի, մենք առաջ ենք գնալու, ու գնում ենք, շատ սխալերով, շատ դժվարությամբ, բայց գնում ենք, հիմա շատերը, այդ մարդու բանը, հա, качество человека, մենք մեկ-մեկ մոռանում ենք, ինչ ենք անցել մենք, մեկ-մեկ մոռանում ենք, ախար այդ Սերժի ժամանակները, Սաշիկի, Աբգոնի համար մարդը կայնացնում, Սամասուդ էին անում, ես եմ տես մարդ ճանաչում, գնացի խառնվել եմ, ախար հո տեսել ենք այդ ամեն ինչը, մոռացանք, մոռացանք ժողովուրդ, հա, ինչքան էլ հիմա սխալ լինի, իսկ Փաշինյան լիքը սխալեր անում է, ես քաղաքապետարան պատրաստվի, իսկ արևսիվո վաղը չեմ ես, որ ես էֆիրում կլինեմ, լիքը փաստերով, հա, սխալեր անում է, արա, բայց գոնե այդ ահավորը պրծավ ես երկրում, ժողովուրդ ջան, մոռացել ենք, այդ միլիոնով ժողովուրդը, որ կանգնել էր, դրսերը հելել էր, պետի հո ինքն իրան չի եղել, ընդ չէր, որ Փաշինյանին էինք տենց սիրում, ընդեղով ուզում էր լներ, իրան կընտրեինք, եթե այդ բարերը ասեր, այդ բաները խոսք տար, ճիշտ եմ ասում, որ նրանցից այնքան որ պրծնենք, հետո Փաշինյանը եկավ, մենք իրան էլի սիրեցինք, հա, որովհետև սենց բաները արեց եւ այլ, հետո սկսեցինք Փաշինյանի վրա ջղայնանալ, որովհետև այս խոստումները չկատարեց եւ այլ, բայց գոնե նրանից պրծանք, մնացածը կարելի է նորմալ տեմպով անել, հուշել, չէ որ ըստեղ էսի նորմալ չի, արի էսի սենց անենք, եթե չկա հիմա կարած դատի տաս, այն ժամանակ կարայինք դատի տայինք, եթե մեկը հոպարուն էր մի հատ կառավարությունում կամ դիպուտատիկ, հիշեք էդի, մի մոռացեք, ժողովուրդ ջան, ստացի դիպուտատիկների մասին, սխալ կադրերի մասին շատ եմ խոսացել, այսօր մի հատ էլ ասեմ, պարոն Կոտայքի մարզի դիպուտատիկ, անուն դեռ չեմ տալիս, դու իբր թե փորձում ես մոտիկություն հետս անես, բան անես եւ այլ, հա, եկել ես հուրասիրել եմ մի անգամ չէ, հինգ անգամ չէ, բայց ասենք ընկեր չենք եղել, ես եղել եմ աղջիկա հետ, մի հատ Հայաստանից չէր այդ աղջիկը, դու այդ աղջիկան հետո գրում ես, ոնց կարար քունման աղջիկան գորը թողեր, ինձ փորձում ես սենց բաներով այդ աղջիկան մոտիկանաս, այդ աղջիկին ինձ ասա գրելա, տղուկ, իսկ դու են դիպուտատիկն ես, ընդհուլեն ես դարի ես, կարամ ստեղ ասեմ, դու նստած ես սեղանի շուրջ, դեղ սեղանի շուրջ աղջիկիք է նստած, դու հեռախոսիկ մեջ բանը համարի վրա անուն ես դնում, վարչապետ, գրում ես ընկերոջդ, որ քեզ զանգի, օրա վարչապետն է, գիշերվա երկուսն է, ժողովուրդ, զանգի բանը գրում ես ընկերոջ, թե ինձ հիմա զանգի, վերցում ես, օրա վարչապետն է զանգում, նայեք ես աղջիկին, որ դուր գաս, դու այդի ես, կողմ, օրա ինքան բան կասենք մաշին, չխաղաս, ладно, ժողովուրդ ջան, հետո մի բան էլ ասեմ, մեր աստանկերությունից,
ձեզ շնորհակալ եմ, բոլորի շնորհակալ եմ, ով օգնում է, ով բանանում, էլ եմ կրկնում, ժողովրդյան, սենց որ բանը ամեն անգամ ես շնորհակալություն ասում եմ, բան մարդկանց թվում է, թե մենք ամսական ստանում ենք այնտեղ 100 հազարներով եւ այլ եւ այլ, 400-500 դոլար ամսական, չի հավաքվում, ես անում եմ 1-20-ին, ասենք թե, հա, ժողովրդից հետ է գալի, բայց բոլոր դեպքերում դրա համար ենք շնորհակալ ու ինչը ուղարկում եք, մենք ցույց ենք տալիս, ուր գնաց, ինչին գնաց եւ այլն, ու դա պերսոնալն իմ գումար չի ընդունվում, եթե լինում է իմ Արտակ Ղուկասյանին ընկերոջը, հա, որ բանը գումարը իր անունով են ասում ուղարկենք, որովհետև չեն կանում Մանկովսկի Պիրիվոտ, Արտակը որ անում է, դնում է Աստա կամպանիայի վրա բանը գումարը ու ցույց է տալիս չեկը, որ Աստա կամպանիան է գնացել, չեք ուղարկել ոչ մի Արտակին, ոչ մի, չգիտեմ, Գորին եւ այլն, բոլոր դեպքերում դա էլ օգնություն, շնորհակալություն ձեզ, իսկ մնացածը մի քանի օրից հետո էլ եմ ասում քաղաքապետարան, դու գիտեք հարցերը, ինչքան հարց է հավաքված, ես մի երկու հատ փաստերով, թվերով կբացեմ ձեր դեմ, ու դա քրական գործ է, որովհետև ժողովրդը երևի չգիտի, շատերը կան, որ գիտեն, մարդիկ կան չգիտեն, եթե հանրային դու մտնում ես, ասում ես էֆիրում ինչ-որ մի բան, որ ստեղ հանցագործությունը, դա օֆիցիալ դու քրական գործ ես բացում, օֆիցիալ քրական գործ ես բացելու, բուկան մեր կողմից, դա ու պատկասկում, այդ հրզիբիլի կոնտեյներները եւ մի քանի, հասկացալ չէ, եւ մի քանի բաներ էլ հետ, միլիոններով գնաց, 100 միլիոններով, փորձեք ուղեք այդ հարցը, ես այդ պատասխանը ստանամ, թե չէ երկու օրից ես էֆիրում կլինեմ, լավ, սրանով այսօր ավարտենք, ժողովուրդ ջան, ես շատ շնորհակալ եմ, ես գիտեմ ուժեղ ենք, ես գիտեմ ինչքան մենք խելացի ազգ ենք, այս ամեն ինչ անցնելու ենք, մեր ճանապարհը դարերով, հազար տարիներով հեշտ չի եղել, երբեք մեր ճանապարհը, հայի ճանապարհը հեշտ չի եղել,